Երեկ դուք տեսել եք Տիգրանին փոքրիկին։ Առավոտը հա, մեր հայաթն այլ է, երեխու հետ խաղն էլիս այլ է։ Ամեն առավոտ է գալիս են։ Ու վсё, դրանից հետո ես գնացի աշխատանքի տեղը, էլ չեմ տեսել։ Բայց հարցս տեսել ա, որ մանկապարտեզից եկել է այդ երեխեն։ Սա նորմալ, նրանից հետո էլ չենք տեսել։ Վсё։ Իսկ եղբայրը, որ ասում են խոսքի խնդիր ունի, առհասարակ հաղորդակցվում է, թե ընդհանրապես չի։ Ինքը չի խոսում, այդ երեխեն լալիկ է, չի խոսում։ Չի կարող խոսա, այդքան բան։ Ուղղակի փրկարարներին տարել է կամրջի մոտ, որ իրենք այդտեղ են եղել խաղալիս, այդպես են պատմում։ Պատմում են, ես չեմ տեսել, ինչ ասեմ, որ չեմ տեսել, չեմ իմանում, այդքան բան, ես չեմ տեսել, որտեղ են գնացել խաղացել, ինչ են արել, ով ա տեսել, այդքանը ես չեմ կարող ասեմ։ Բայց հիմնականում այստեղ հավաքվում, խաղում են, ինչպես հասկացա։ Էս երեխեքը ոչ մի անգամ էս գյուղից դուրս չեն եկել, էս քամ տեղից, տերիտորիայից դուրս չեն եկել կյանքում։ Թա ոնց են գնացել ընդ դուրս եկել, չգիտեմ։ Հեռու է, չէ՞, կամուրջը այստեղից։ Կամուրջը այն առելսի վրա, հա, եթե տեղ ա, այդ առելսը, պոեզդի մոտ։ Բայց ոնց են գնացել ընդ այդ երեխեքը դուրս եկել։ Մեկը լալիկ, մեկն էլ, մեկը ժիր էր, այն կուչերը ժիր էր, ժիր երեխա էր, որ կորել է, հա, այդ ժիր երեխա, բայց ոչ մի անգամ նորից եմ ասում, այդ երեխեն դուրս չի եկել։ Էսքան տեղն է միշտ խաղացել, ուրիշ ոչ մի բան։ Այդքան բան կարամ ասեմ իմ աղջիկ։